Շնորհակալություն, պարոն Թովմասյան, ես մի քանի հարց ունեմ, առաջինը ազգային ժողովի կապիտալ շինարարության հետ է կապված, 87 միլիոն դրամ է ծախսվել, որը գրեթե ամբողջությամբ 100%-ով ծախսվել է, այսինքն ինչի վրա է ծախսվել այս գումարը, ինձ հետաքրքիր է, որովհետև ոնց որ ես ուզում եմ հիշել, թե ինչ շինարարություն ենք ունեցել, մի տեսակ չեմ մտաբերում, խնդրեմ հիշեցնեք, մյուսը աշխատակազմի հետ է կապված, արդյոք աշխատակազմի հաստիքները մեր ավելացել են, թե նվազել, ինչ օպտիմալացման քաղաքականություն ազգային ժողովի աշխատակազմում իրականացվելու է, թե ոչ, եւ վերջին հարցը, արդեն մի 10 օրից ավել ես նկատում եմ, որ ազգային ժողովի բակում նոր ջիպ մեքենաներ կան, կոնկրետ արժանախագահային ուղեկցող մեքենաներն են փոխվել, ինչքան որ ես հասկանում եմ, եւ նաեւ ֆրակցիաների ղեկավարներին է նոր մեքենաներ տրվել, էլի դուք կճշտեք, ինձ հետաքրքիր է, թե ինչքան գումար է ծախսվել դրա վրա եւ ինչ ծայրահեղ անհրաժեշտությունից է դա արվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, 2014 թվականին ձեռք է բերվել 1 ավտոմեքենա, որը սպասարկելու է ազգային ժողովի նախագահին, մեքենան ձեռք է բերվել 2013 թվականին, բայց վճարումները կատարվել են 2014 թվականին, 2014 թվականի ընթացքում այլ մեքենաներ ձեռք չեն բերվել։ Ինչ վերաբերում է ձեր տեսած ջիպ մեքենաներ, այսինքն մյուս մեքենաներին, ջիպ մեքենաներ հիմա ես չեմ հիշում, իմ կարծիքով չկան, դա հաջորդ տարվա հաշվետվության մեջ այդ ամբողջին կանդրադառնամ։ Ինչ վերաբերում է աշխատակազմի թվականակին, աշխատակազմի թվականակը այսօր, եթե ստույգ ասեմ, 823 է, մենք ունեցել ենք նախորդ տարվա ընթացքում մոտավորապես 70-ից ավելի, այսպես ասած, պայմանագրային աշխատողներ, որոնք ցամար հաստիկներ նախատեսված չէին, 2014 թվականի ընթացքում ըստ էության այն պայմանագրային աշխատողները, այն հաստիկները, որոնց անհրաժեշտությունը կար, դրանց մի մասը մոտ 17-18 ըստ էության դարձել են հաստիկներ, մնացածը կրճատվել են եւ քաղաքականությունը հետեւյալն է, որ տվյալ անձանց հետ իրենց աշխատանքային պայմանագրերը ավարտվելուն զուգահեռ նրանց հետ այդ պայմանագրերը այլևս չեն երկարացվում եւ ըստ էության մենք ունենք այս առումով փաստացի կրճատումներ։ Սա ինչ վերաբերում է աշխատակազմի թվականակին։ Ինչ վերաբերվում է կապիտալ ծախսերին, ապա դա եղել է Բաղրամյան եւ Դեմիրճյան մուտքերի ավտոտնտեսությունում վերանորոգման աշխատանքները եւ աստիճաններն ու ամբողջ դիմացի հատվածը, որը դուք տեսել եք, ասենք ազգային ժողովի այդ դիմացի հատվածում, մոտավորապես, եթե չեմ սխալվում, մոտ 18-20 միլիոն մենք դեռևս ունենք, որ այդ աշխատանքները պետք է շարունակենք, կապված են նորից դիմացի հատվածի հետ եւ որոշակի աշխատանքներ կատարվելու են սան հանգույցներում։ Սրանք են հիմնականում այդ կապիտալ ծախսերի հետ կապված հոդվածները, եթե անհրաժեշտություն կլինի, այսինքն կոնկրետ թվերով, աշխատանքներով, կատարված աշխատանքներով, այսինքն կատարողականով կարող եմ ձեզ առանձին ներկայացնել։ Արձագանքելու համար։ Շնորհակալություն, պարոն Թովմասյան, ես 14 թվականի այդ մեքենայի պատմությունը հիշում եմ, մամուլում էլ շատ նշվեց, եթե չեմ սխալվում, ծնորային այդ մեծ ջիպ մեքենաներ, խոսքը դրա մասին չի գնում, խոսքը գնում է հենց հիմա արժանախագահի անվտանգությանը սպասարկող երկու ուղեկցող մեքենաները, որոնք փոխվել են եւ նոր Nissan ջիպ մեքենաներ են, ավելին նաեւ ֆրակցիաների կամ չգիտեմ ինչ որ մարմինների համար նորից մեքենաներ են ձեռք բերվել։ Հիմա ես հարց եմ տալիս, դուք հիմա զեկուցում եք, պարզ է 14 թվականի բյուջեն եք զեկուցում, բայց այդ տեղեկատվությունը որպես աշխատակազմի ղեկավար դուք ունեք։ Ես կարծում եմ, որ նման ծայրահեղ ծանր տնտեսական վիճակում գտնվող երկրի պարտոնատար անձինք պետք է իրենց հնարավորինս այնպես բան, որ չծախսեն այդպիսի մեծ գումարներ եւ ծայրահեղ հարստության դեպքում ծախսեն եւ չեմ կարծում, որ սա որևէ կերպ կարող է արդարացված համարվել։ Այսինքն ամեն բանի համար, երբ որ բյուջեի ժամանակ ասում ենք փող չկա, բայց փող կա անընդհատ նոր ներկայացուցչական դասի մեքենաներ ձեռք բերելու համար։ Հիմա ասում եմ իմանամ, ինչքան գումար է ծախսվել թեկուզ հենց այս տարի։ Շնորհակալություն։ Կարողական,
ես էլ ասում եմ, որ ես այստեղ ներկայացնում եմ հաշվետվություն 2014 թվականի վերաբերյալ եւ 2014 թվականի վերաբերյալ ասում եմ, որ չի ծախսել, ընդհանրապես մեկ մեքենա է ձեռք բերվել։ Ես էլ հիմիկվա տվյալները ասում եմ, իմ ձեռքի տակ չունեմ։ Դուք եք հաստատել բյուջեն եւ բյուջեով նախատեսված են եղել այդ բոլոր ծախսերը։ 2015 թվականին կներկայացնեմ, թե ինչ է կատարվել։ Իսկ առանձին ձեզ կարող եմ, այսինքն այդ թվերը ես չգիտեի, որ 15 թվականի ծախսերի վերաբերյալ լինելու են հարցեր։ Ձեզ առանձին կարող եմ ներկայացնել։ 15 թվականին շատ ավելի մանրամասը կներկայացնեմ։ Որպես падգամավոր դուք եք հաստատել բյուջեն եւ այդ ծախսերը, թե ինչ էր նախատեսված, բյուջեով արդեն իսկ նախատեսված են եղել։ Ազգային ժողովն էլ չէր կարող բյուջեում չնախատեսված ծախսեր կատարել։ Ինչ վերաբերում է ընդհանրապես, թե եղել են, թե չեն եղել։ Հստակ սահմանված է, թե որ աշխատակիցներին է հասնում, այսպես օրենքով, այդ ծառայողական մեքենաները։ Եվ եթե այդ ծառայողական մեքենաները ունեն շահագործման որոշակի ժամանակահատված, որից հետո զուտ տնտեսապես, այսինքն նրանց վրա կատարվող ծախսերը կարող են մի քանի անգամ ավել լինել, քան թե նոր մեքենաների ձեռքբերումը։ Եվ այս տրամաբանությամբ են, որ այդ նոր մեքենաները ձեռք են բերվում։ Եթե ընդհանրապես կարող են գնալ մյուս ճանապարհին, ասել կրճատել, որ այս անձիկ չունեն այդ մեքենաները։ Եվ ինչ վերաբերում է ձեր տեսածին, այո, ֆրակցիայի ղեկավարները ստացել են նոր մեքենաներ։